Ժողովուրդ ջան, ես չեմ եկել ձեզ առաջնորդելու, ես չեմ եկել իշխանություն վերցնելու, ես չեմ եկել որևէ մեկի դեմ, ես եկել եմ հիշեցնելու, հիշեցնելու, որ այս երկրի իրական տերը դուք եք, ոչ որպես բազմություն, այլ որպես մտածող մարդ։ Քաղաքացին իշխանության աղբյուրն է, ոչ դիտորդը։ Եթե քաղաքացին չի մտածում, երկիրը դատարկ է։ Եթե քաղաքացին չի հարցնում, երկիրը կորած է։ Տարիներ շարունակ մեզ սովորեցրել են սպասել, սպասել ղեկավարի, խոստման, փրկչի, բայց ազատ մարդը չի սպասում, նա հասկանում է։ Սա պայքարի կոչ չէ։ Ես չեմ առաջարկում նոր կուռք, ես առաջարկում եմ հրաժարվել կուռքերից։ Ոչ անձին պաշտել, այլ գաղափարը, ոչ աթոռը, այլ արժանապատվությունը։ Եթե այսօր դու մտածում ես, եթե հարց ես տալիս, եթե ուզում ես հասկանալ, դու արդեն իշխանություն ես։ Երկիրը սկսում է այնտեղ, որտեղ քաղաքացու մտածողությունն է սկսում։ Ես ճանապարհ եմ, ոչ վերջնակետ, ոչ հրաման, այլ ուղղություն։ Եթե արձագանքում է քո ներսում, եթե սա արձագանքում է քո ներսում, ուրեմն դու արդեն պատրաստ ես ոչ ինձ հետևելու, այլ քեզ գտնելու։